Ֆորտունայի եթերում իրադարձային օրն ամփոփում է մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը արտագնահ խորհրդակցություններ է ունեցել Գուգարքի և Սպիտակի տարածաշրջաններում։ Օրակարգային 7 հարցերից առաջինը եղել է սեփական եկամուտների հավաքագրումը։ Արտագնահ խորհրդակցություններն առանձնացել են մարզպետի խիստ հանձնարարականներով։ Անահիտ Կարապետյանն է մանրամասնում։ Աշխատանքային օրվա առաջին հատվածում մարզի ղեկավարը մարզպետարանի նիստերի դահլիճում ընդունեց Գուգարքի տարածաշրջանի համայնքապետերին քննարկման սեղանին օրակարգի 6 հարցերն են։ Օրակարգի հարցերը նույնն են նաև Սպիտակի տարածաշրջանում, այստեղ էլ քննարկման սեղանի շուրջ այս տարածաշրջանի համայնքապետերն են։ Մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայր Պապոյանն ըստ տարածաշրջանների ամփոփ խոսեց սեփական եկամուտների հավաքագրման պատկերից։ Գուգարքի տարածաշրջանում 4 ամսվա կտրվածքով սեփական եկամուտների հավաքագրման կատարողականը կազմել է 95.1%։ Ընդհանուր ցուցանիշի վրա էլ բացասական ազդեցություն է թողնում մարզկենտրոն Վանաձորը։ Սեփական եկամուտների մասով հիմնական թերակատարում ունեցել են Վանաձոր համայնքը 92.8%, պլանավորված 226.850.000 դրամի դիմաց հավաքագրումը կազմել է 210.509.000 դրամ, կամ 92.8%, սակայն նախորդ տարվա դրությամբ 5.2% հավաքագրումների աճ արձանագրել է։ Թերակատարում ունեցող համայնքների երկրորդ հորիզոնականում Ֆիալետովո համայնքն է, որին հաջորդելու գալիս են Փամբակը, Վահագնաձորը, Հալավարն ու Քարաբերդը։ Հողի հարկի գծող տարածաշրջանում կատարողականը կազմում է 89.8%, պլանավորված 19.376.000 դրամի դիմաց հավաքագրումը կազմել է 17.403.000 դրամ։ Հիմնականում թերի հավաքագրած համայնքներն են Վանաձոր համայնքը, պլանավորված 9.100.000 դրամի դիմաց հավաքագրումը կազմել է 7.607.000 դրամ, կամ 78%, սակայն նախորդ տարվա դրությամբ 2% աճ արձանագրել։ Շահումյան համայնքը, պլանավորված 593.000 դրամի դիմաց հավաքագրումը 278.000 դրամ, կամ 46.9%, Հալավար համայնքը 220.000 դրամի դիմաց 67.000 դրամ, կամ 30.4%, Քարաբերդ համայնքը 13.4%։ Սպիտակի տարածաշրջանում 4 ամսվա կտրվածքով սեփական եկամուտների հավաքագրման կատարողականը կազմել է 101%, սակայն Նոր Խաչակապ, Գոգարան և Ղուրսալի համայնքներում պատկերը գոհացուցիչ չէ։ Ընդհանուր ցուցանիշի վրա էլ բացասական ազդեցություն են ունեցել Ջրաշենը, Գոգարանը, Սարալանջը, Նոր Խաչակապը, Լեռնանցքը։ Գույքի վարձակալության մասով տարածաշրջանում 4 ամսվա կտրվածքով պակաս է հավաքագրվել 1.806.000 դրամ։ Թերի կատարողական ապահովել է նաև Սպիտակը, Մեծ Բարնին, Նոր Խաչակապը, Սարալանջն ու Ղուրսալին։ Հարկերի հավաքագրումը պարտադիր լիազորություն է և համայնքի ղեկավարի ամենակարևոր գործառույթներից մեկը, պատշաճ իրականացնելն էլ նրա պարտավորությունն է, ասում Արթուր Նալբանդյանը ու խստորեն հանձնարարում՝ մինչև մայիսի վերջ լրացնել նախորդ ամիսների բացը։ Խորհրդակցություն չի եղել այսքան տարիների ընթացքում, որ սեփական եկամուտների հավաքագրման հարցը չդրվի։ Դրա համար մենք չենք կարող անընդհատ այս թեմայով չխոսել, և սա համայնքի ղեկավարի պարտականությունների մեջ է մտնում, բարի է կատարել։ Օրակարգում երկրորդ հարցը վերաբերում է գարնան գյուղատնտեսական աշխատանքներին։ Մարզպետը հետաքրքրվեց Պարտանյութ և Սրմացու արդյոք բոլոր համայնքներն են ստացել։ Գուգարքի տարածաշրջանի համայնքների ղեկավարները վստահեցրին, որ պետական աջակցության մատչելի գներով տրվող Պարտանյութն ու Սրմացուն ներկայացված հայտերին համապատասխան ամբողջությամբ ստացել են։ Գյուղատնտեսական աշխատանքներն ընթանում են բնականոն հունով։ Սպիտակի տարածաշրջանում բաշխում է կավարտվի առաջիկայում, սակայն տարածաշրջանը ցրտահարության դեպքերը չի շրջանցել։ Ընդհանուր առմամբ 1000 հեկտարից ավել ցրտահարված տարածքներ ունենք, աշնանացան ցորենի մասին է հիմնականում խոսքը։ Ցավոք սրտի մենք նախորդ տարվա ցուցանիշը դժվար թե կարողանանք հացահատիկի մասով ապահովել։ Համենայն դեպս փորձում ենք եղած դաշտերը գոնե ինչ-որ չափով փրկել, պարարտացնել կամ գարնանացան գարի ցորեն տրամադրել, որպեսի կրկնակի ցանքատարածությունները ցանվիչ, սա իհարկե կբերի լրացուցի ծախսի, լրացուցիչ դժգոհության մեր հողօգտագործողների կողմից, բայց մենք այլ տարբերակ չունենք, ուղղակի պարտավոր ենք այդ հողերը գոնե
անասնակերով փորձել օգտագործել։ Խորհրդակցության հարցերի թվում նաև քննարկվեցին համայնքների 5-ամյա զարգացման ծրագրերը։ Մարզպետը պահանջեց հնարավորինս ծեղ ժամկետներում վերականգնել բաց թողումները, մեկ անգամ ևս ընդգծելով, որ ինչպես կառավարությունն այնպես էլ մարզպետարանը ըստ ամենայնի աջակցելու են այն համայնքներին, որոնք առավել պատասխանատու են սեփական եկամուտների հավաքագրման հարցում։ Դեռ ժամանակ ունեք ծրագրերը լրամշակելու, դրան բիզնես ուղղվածություն հաղորդելու համար։ Սա Նալբանդյանի հորդորն է։ Հարկ եղած դեպքում մարզպետարանը նաև պատրաստակամ է խորհրդատվությամբ օգնել։ Այս օրվանից սկսած մտածեք ձեր 5-ամյա զարգացման ծրագրերը փոխելու մասին, որտեղ առաջի փուլով մենք արդեն անցել ենք այս պրոցեսը, լինել է երկրորդ փուլ, երրորդ փուլ, և որ համայնքներում զարգացման ծրագրի մոտեցումը եղավ այն տարբերակով, որ մինչև ես նոր ներկայացրեցի, իմացեք, որ այդ համայնքներում ծրագրերը հերթով իրականացնել են։ Մեր 107 համայնքներից տվել 104 համայնք ենք ընտրել ընդամենը, պահանջվում էր 5-6 համայնք, մենք 104 համայնք ենք ընտրել, որ ես 3 չափորոշիչներին մոտ էր, 104 համայնք, որ իրա մեջ պարունակում էր բիզնես ծրագիր, տնտեսության զարգացում։ Այնպես որ դուք պատասխանատու եք ոչ միայն ձեր գործառույթների համար, հիմա պատասխանատվություն եք կրելու նաև ձեր համայնքի տնտեսության զարգացման համար։ Եվ այն համայնքներում, որտեղ կլինեն զարգացման ծրագրերի նոր առաջարկներ, որը կստեղծի լրացուցիչ ֆինանսական եկամուտ համայնքային բյուջեի համար, որը կստեղծի տնտեսության աշխուժություն, որը կստեղծի նոր աշխատատեղեր, այս առումով մենք կառավարությունում երկրորդ փուլով կքննարկենք կոնկրետ տվյալ համայնքների ծրագրերը, և ես համոզված եմ, որ կառավարությունը անպայման որոշ աջակցություն կցուցաբերի։ Արթուր Նալբանդյանը կոչ արեց նաև լրջորեն ուսումնասիրել պաշտպանության նախարարի կողմից ներկայացված «Պատիվ ունեմ և ես եմ» նախագծերը, դպրոցների կոլեկտիվների հետ քննարկել ու համապատասխան հետևություններ անել պատանի սերնդին հայրենիքի պաշտպանության նոր հայեցակարգերին ծանոթացնելու համար։ «Մաքուր Հայաստան» ծրագրի հետ կապված ևս եղան խիստ հանձնարարականներ, համայնքներ տանող ճանապարհահատվածները մաքուր պահել, վերահսկել չնախատեսված վայրերում ապօրինի աղբահանությունը։ Ամիս առաջ հանձնարարություն ենք տվել, որպեսզի գույքագրում կատարենք, թե մեր մարզում որտեղ ունենք ոչ թե աղբավայրեր, այլ աղբանոցներ։ 107 համայնք ունենք, 300 նմանատիպ աղբանոց։ Էսենց որ շարունակվի, ուր ենք ասում։ Բայց սա ձեր սուրբ պարտականությունն է, որ բոլորին ներգրավեք այս պրոցեսի մոտ, որ մարդիկ հասկանան, որ պետք է իրենց համայնքը մաքուր պահեն։ Եվ այս աշխատանքը պետք է մանկապարտեզից սկսի, դպրոցներից սկսել։ Մարզպետը լսեց նաև համայնքների ղեկավարներին հուզող տարաբնույթ հարցեր, տվեց հստակ պարզաբանումներ։ Սպիտակի համայնքապետարանում խորհրդակցության ավարտից հետո մարզպետը ներկա գտնվեց նաև Սպիտակի արվեստի դպրոցի միջոցառմանը, շրջեց սրահներով, ծանոթացավ երեխաների ձեռագործ աշխատանքներին ու կտավներին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ, Վանաձոր։ Շարունակում ենք թողարկումը։ Աղբակույտեր Վանաձորի մի շարք փողոցներում, սա առաջին դեպքը չէ, երբ քաղաքացիները աղբը ոչ թե նետում են աղբարկղերի մեջ, այլ պարզապես թողնում են դրանց հարող տարածքներում։ Մեր տեսախցիկը ֆիքսել է Բանակի և Աբովյան փողոցների աղբարկղերին հարող տարածքների անմխիթար վիճակը։ Վանաձորի մի շարք փողոցներում պարբերաբար նկատվում են աղբակույտեր, որոնք ժամանակի ընթացքում չեն մաքրվում, աղբակույտերն էլ գոյանում են հիմնականում աղբամանների կողքին, այն էլ դատարկ աղբամանների։ Օրինակ, մարզկենտրոնի Բանակի և Աբովյան փողոցների աղբամանները դատարկ են, սակայն դրանց կողքին աղբի պակաս չկա, բնակիչները աղբը նետում են ոչ թե աղբամանների մեջ, այլ թողնում դրանց կողքին, իսկ հափառող շներն էլ աղբը ցիրության են անում ամբողջ փողոցով մեկ։ Կադրերը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Հերթական խաղարկությունը Արայ խանութ սրահի Վանաձորի մասնաճյուղում արդեն 3-րդ ակցիան է իրականացվել։ Խաղարկվել է 1 մեծ և 9 փոքր կենցաղային տեխնիկա։ Վաչե Մատինյանն է ներկա գտնվել խաղարկությանը։
Արայընկերությունը բացառապես Լոռու եւ Շիրակի մարզերի հաճախորդների համար իրականացեց հերթական երրորդ վիճակայունությունը, որի ընթացքում խաղարկվեց 9 փոքր եւ 1 մեծ տեխնիկա։ Խաղարկությանը մասնակցեցին ապրիլ ամսվա ընթացքում 99,000 դրամ եւ ավելի գնումներ կատարած քաղաքացիները։ Արայընկերությունը իր պատմության 29 տարիների ընթացքում կազմավորել է հայաստանյան շուկայում տեխնիկայի վաճառասրահների մեծ ցանց եւ դարձել լայնորեն ճանաչված ապրանքանիշ, առանձնանալով իր որակյալ սպասարկմամբ։ Ընկերությունը հանդիսանում է աշխարհահռչակ LG, Electrolux, AEG, Apple եւ բազմաթիվ այլ առաջատար ապրանքանիշերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ինչը վստահորեն կգոհացնի ամենակմահ հաճախորդի ճաշակը։ Ապրիլ ամսվա բոլոր գնորդները, ովքեր գնում են կատարել 99,000 դրամ եւ ավելի, մասնակցում են խաղարկությանը, որտեղ խաղարկվում է 10 մրցանակ եւ գերմրցանակն այսօր լվացքի մեքենա։ Լոռու եւ Շիրակի մարզերում Արայի ներկայացուցիչ Արտեմ Հովանեսյանը նշեց, որ այս ընկերությունը մշտապես ուշադրության կենտրոնում է պահում Լոռու եւ Շիրակի մարզերի բնակիչներին։ Հաշվի առնելով բնակիչների պահանջարկը, խանութսրահը մշտապես իր հաճախորդներին է ներկայանում թարմացվող տեսականիով։ Մեր խաղարկությունը սկսվել է փետրվար ամսին, խաղարկությունը 4 ամիս հետևում։ Փոշեկուլ, բազմաֆունկցիոնալ եւ փոխարկ, հյութաքամիչ, հարիչ, բարձահարդարիչ եւ այլ փոքր կենցաղային տեխնիկաներ վիճակառության արդյունքում գտան իրենց տերերին։ Իսկ խաղարկության գլխավոր մրցանակը բաժին հասավ Վարդ Թադևոսյանին, վերջինս գնել էր հերոստացույց, խաղարկության արդյունքում էլ շահեց 6 կիլոգրամ տարողությամբ լվացքի մեքենա։ Մեր որ շահ է, շահումներ ունենա ժողովուրդը, որպեսզի շահագրգռվեն, կարողանան միշտ ակնկալիքներ ունենան, որ նվերներ կստանան ու ակտիվ առևտուր անեն։ Շատ գոհ եւ շնորհակալ ենք կազմակերպիչներից, կցանկանան կրկնություն լինի։ Հարթուկ շահեցի, գնել էի լվացքի մեքենա։ Հույս կար։ Ճիշտ ասած չէի հավատում, բայց շոկի մեջ եմ մինչև հիմա, ուրախ եմ շատ ու Արայընկերությանը կմաղթեմ բեղուն գործունեություն։ Ես չէի սպասում, որ կշահեի, ճիշտ է, սեն շահումներն անեն մեր Վանաձորի ժողովրդի համար։ Ակցիան իրականացվում է 4 ամիս եւ այն մասնակիցները, ովքեր այս խաղարկության ընթացքում չշահեցին, կմասնակցեն հունիսի 10-ին կայանալիք սուպերխաղին, որի ընթացքում կխաղարկվի 3 մեծ եւ 7 փոքր կենցաղային տեխնիկա։ Կսպասենք սուպերխաղարկությանը, որը կկանա հունիսի 10-ին, բոլոր չխաղարկվող կտրոնները կմասնակցեն արդեն սուպերխաղարկությանը, որտեղ կխաղարկվի 3 գերմրցանակ եւ 7 մանր կենցաղային տեխնիկա։ Այսքանով անակնկալները չեն ավարտվում։ Մինչև մայիսի 31-ը 99,000 դրամը գերազանցող գնում կատարող հաճախորդները կարող են տեղում մասնակցել խաղարկությանը, որի ընթացքում խաղարկվելու է արժեքավոր նվերներ, ինչպես նաև 100 LG ապրանքանիշի հերոստացույց։ Խաղարկությանը մասնակցելու հնարավորությունից հաճախորդը կարող է օգտվել գնում կատարելուց անմիջապես հետո։ Արայընկերությունում գործում է 25% զեղչ և գործում է տեղում շահում, տեղում կտրոնը մարդիկ ջնջում են և շահում են, որտեղ խաղարկվում է արժեքավոր նվերներ և 100 LG հեռուստացույց։ Բացի այս ակցիան, մայիսի 1-ից 31-ը 99,000 դրամ և ավելի գնումներ կատարած հաճախորդները կմասնակցեն նաև հունիսի 3-ին կայանալիք վիճակահանությանը։ Արայի հասցեն ամփոփող է քաղաք Վանաձոր Տիգրան Մեծի 50, սայն հասցեն է, որտեղ կատարված գնումները շատ հաճախ կարող են կրկնապատկվել։ Պաշամատինյան, մոլորակ։ Հայ առաքելական եկեղեցու եւ Հայաստանի Աստվածաշնչային ընկերության նախաձեռնությամբ հրատարակվել է Աստվածաշունչ, ներառելով 5 կտակարանի 237 պատմություն։ Աստվածաշունչը նախատեսված է խուլերի համար, այլ մանրամասներ տեսանյութում։ Լոռու մարզում ապրող խուլերի համայնքի ներկայացուցիչները մինչև օրս զրկված էին իրենց հասանելի լեզվով հոգևոր տեսանյութերից։ Բացը լրացնելու համար Հայ առաքելական եկեղեցին ու Հայաստանի Աստվածաշնչային ընկերությունը խուլերի համար Աստվածաշունչ են հրատարակել։ Տեսանյութերի ստեղծման համար երկար ժամանակ է պահանջվել, որի արդյունքում պարզվել է, որ ժեստերի լեզվում նույնիսկ հոգևոր տերմիններ չկան։ Հայաստանի Աստվածաշնչային ընկերության ծրագրերի տնօրեն Աշավիր Գաբուջյանը Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հանդիսությունների դալիճում Վանաձորի խուլերի համայնքին ներկայացրեց տեսասկավառակները։ Նշեց, որ սկավառակներում տեղ են գտել միայն 5 կտակարանի 237 պատմություն։ Մեր ընկերության ծրագիրը նա է, որ Հայաստանի հանրապետության ողջ տարածքում գտնվող 3500 խուլերին մենք կարողանանք հասցնել ամբողջական Աստվածաշունչը։ 5 կտակարանի պատմություններն են 4 DVD-ներով ժեստերի լեզվի թարգմանությամբ, որպեսզի կարողանան հնարավորություն ունենալ Աստվածաշունչ մատյանը հասկանալու, Աստծո խոսքը։
Ձեր Աբրահամ Քահանամարտիրոսյանի խոսքով այս նախաձեռնությունը շատ կարևոր է, քանզի ժեստերի լեզվով աստվածաշունչ չկար, ինչ աղանդավորական կազմակերպություններին հնարավորություն էր տալիս աղավաղված տարբերակները տարածել։ Թող սրտի մեջ իրականության մեջ կան սկավառակների տարբեր տեսակներ, հրատարակված կրոնական աղանդավորական շարժումների կողմից, որոնց միջոցով մեծ խարոզություն է լինում, որը շատ մարդիկ պարզապես ժեստերի լեզուն չտիրապետելով չեն կարողանում հասկանալ, իսկ իրենք պարզապես զոհն են դառնում։ Եվ այսօր ասովողորմությամբ նաև իրենց համար հասանելի, իրենց լեզվով հասանելի լեզվով սկավառակներ հրատարակվեցին հենց իրենց համայնքի ներսի երիտասարդների կողմից, հինգտականյան ամբողջ պատմությունները իրենց ներկայացվելու, իրենց հասանելի դառնալու համար։ Տեսած սկավառակի շնորհանդեսի ավարտին սկավառակները բաժանվեցին ներկաներին։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Որքան կշարունակվի անձրևոտ եղանակը մարզում, տեղյակ է իմ գործընկեր Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Էվադենտ ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 5-ից 9-ը, հատկապես գիշերը և կեսորից հետո, շրջանների մեծ մասում սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է կաշկուտ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն այնպես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 5 ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, ջերմաստիճանը գիշերը կնվազի 2 աստիճան։ Ցերեկն այնպես չի փոխվի։ Ալավերդիում գիշերը սպասվում է 10 աստիճան տաքություն։ Սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 20 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կդիտվի 8, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ անձրևի տեսքով, հնարավոր է նաև ամպրոպ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 10, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Օրվա երկրորդ կեսը տեղումնային է։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 9 աստիճան տաքություն։ Սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 19 աստիճան տաք։ Վանաձորում սպասվում է անձրև, սնդիկի սյունն այստեղ կնվազի 2-ից 3 աստիճանով։ Երևանում մայիսի 5-ից 9-ը հատկապես գիշերը և կեսորից հետո սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 13, ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպիտները թող լինեն շատ ցտեսություն։